Տվեց չափը գնահատված վնասի փոխանցումը նախարարության, ամփոփելու է հետագա որոշումներ կայացնել համար։ Իսկ նախնական ունեք փոխանցման վնասի չափը։ Դեռ այդ աշխատանքները ընթացքի մեջ են։ Գիտեք, դա մեծ են կախված նրանից, ինչ մշակաբույսեր են եղել այնտեղ եւ ինչ կանով են ազդվել այդ բնական երևույթը։ Դա ինչ աջակցություն է տրամադրել փոխհատուցում լինելու ա չլինելու։ Հիշեք նախորդ տարիների դեպքերը, անցյալ տարի առաջին անգամ նման դեպք մի եղավ գումարային աջակցություն, այո, 500 միլիոն դրամը չգերազանցող գումար էր նախատեսված։ Մենք որպեսզի կարողանանք ասել, թե որ դեպքում որ չափով աջակցենք, պետք է մոտավոր պատկերացում ունենանք, թե տարվա ընթացքում որքան շատ կարող են լինել նման դեպքերը։ Համապատասխանաբար, եւ եթե հիշում եք, նախորդ տարի նույնպես ըստ էության փոխհատուցումը տեղի ունեցավ աշտանը, ինչը նշանակում է, որ բոլոր այն ամիսներին, որոնք ամբողջ ամիսներն էին նման հանձնաժողովներն աշխատեցին, իրենց գիտակցությունները ձևավորեցին, մենք կարծում ենք, որ այդ տվյալները ամփոփելուց հետո նոր կկարողանանք փոխհատուցման չափի վերաբերյալ որևէ բան ասել։ Իսկ դերակ է հակակարտային կանոնը չեն գործել այս դեպքերի որքան ավելի ճիշտ է։ Հանձնաժողովները կարձանագրեն դեպք առ դեպք։ Ես գիտեմ, որ այդ տարածքում կան կայաններ տեղակայված, բայց որքանով որ համայնքում են դրան գործել դիմատարիչներ։ Բայց ճիշտ է, դերակ է, որ օրնից օր համայնքում շատ ոչ ժամանակ այդպես։